ապրելու համար ողջում եմ բոլորի, ինձ համար շատ բարդ է այս իրավիճակում խոսել, այն ինչ տեղի ունեցավ, որ ունեցավ մեր ազգի հետ, ցավոք սրտի, երևի թե մեր ճակատին գրված է, որ հայ ազգը պետք է տանջվի, բայց նաև հայ ազգի ճակատին գրված է, որ պետք է հաղթանակացնեն։ Ցավոք սրտի Արցախի 75%-ը այսօր մեր չէ, մեր տղաները մեզ հետ չեն, ցավոք սրտի մեր տղաների հետ բերել չենք կարող, բայց ուզում եմ, որ բոլորը հավատացած լինեն, որ շատ շուտով հանուն մեր տղաների պետք է մեր կորցրածը հետ բերեն, պիտի ազատագրենք մեր հողերը, որովհետև մեր տղաների արյունը չի թափվել հանուն ոչինչի, և մեր հողերը, որոնք պիտի մենք հետ բերենք, դրանք ընդհանրապես հետադիմական հայացքներ չեն։ Շնորհակալ եմ, ուղղակի բոլորին առաջ։